ծածուփնի բոլորի սիրելի ժողովուրդ, թողտերը մեր մտքերի իր խոսքով լուսավորի եւ բաց իր խոսքը մեզ համար եւ մենք ընդունելով այդ խոսքը խոսքի ամա տօրնություն ենք։ Այսօրվա խոսքը, որ ես կuzեմ դես այդ կիսվել, այսպես են վերնագրել վերջին ժամանակների հաղթողները։ Որմաս մենք գիտենք սուրգիր քարթացողները լավ տեղիゃքեն որ ս Տեր Իհիսուս Քրիստոսը առաքյալները դրանից առաջ յանքամ մարկարիական գրքերում խոսվել է այն մասին, որ վերջի ժամանակներ պիտի գան, ժամանակներ, որոնք Սուրբ Գիրքը անվանել է վերջի ժամանակներ։ Այսինքն, նա այն ժամանակն է, երբ որ ժամանակը հատվածնա, երբ որ Տեր Իհիսուս Քրիստոսը երկրորդ անգամ պիտի աշխար գա և դրանից առաջ ընկած մի փոքր ժամանակահատված անվանում է վերջին ժամանակներ։ Եվ տեսնում ենք, Սուրգիրքը նկարագրում է, թե այդ ժամանակներում երկրի վրա ինչ լուրջ իրադարձություններ կկատարվեն։ Խոսում է այն մասին, որ վերկրի մեջ կձևավորվի մի չար չարս ենց ասեմ իրավիճակ ինչպես օրնակ Պողոս Արաքյալն ասում որ վերջի ժամանակներում չար ժամանակներ կլինեն եւ ընդհանուր մարդկության մեջ ասենց ասած գերակշռի սատանական բնավորություն եւ խոսում է այդ մասին մարտի կլինեն եւ այնպիսի բաները ասում որ եֆոր ներկայացնում եմ ուշադրություն դարձեք ոսարակյալը դա դիմաթոսին գրած նամակի մեջը որ ասում է օրնակի համար մարտի մար, կրեն անսուրբ, ամբարեսեր, մատնիջ, հանդուգան, ծնողներին ատողանանազանդ եւ այլ կամ հոգեոր դաշտին է եֆոր առանց բան անրադառնում ասում է ավելի շատ փափկ հայտտասեր քան աստվածածեր որ աստվածապաշտության կերպարանք ունեն բայց նրան զորությունը ինչ են արել ուրացել են Եվ այլը։ Խոսում եմ դրա մասին, սա նշանի նման վերջի ժամանակների նշանն է։ Սա հանդիսանում նշաններից մեկը, որը որով կարելի է ճանաչել ու հասկանալ այդ ժամանակների մեջ ենք թե ոչ։ Եվ դա, եթե նշան է, ուշադիր եղեք, օրինակ հանդուգն մարտիկ միշտ ելղել են, չէ՞, այսպես ասեմ։ Ասենք ծնողներին անհնազանդ մարտիկ ելղել են դավաճան մատնիշներ միշտ էլ ելղել են բայց երբ որ պողոս առաքյալը սա ներկայացնում է որպես վերջի ժամանակների նշան սա նշանակում է սա համատարած բնույթа գրելու մարդկությունը թաթախվածալինելու սրանը մարդկությունը ցենց ասած Մարդկութ, մարդկության մեջ մեծ մասը ցենց vora որակ, որակ, կական ցենց առումով ընդհանուր տոկոսային առումով մասշտաբային առումով ցավալային առումով այս բաների մեջ է լինել շատ-շատ տերը, շատ տերը, այսինքն աչքերն կնող։ հատուկ ձևին, որ սենց ասեմ, էլի, եթե համեմատես ուրիշ ժամանակների դավաճանների հետ, քանակական տեսակetis թեկոս։ Լավ, սենց մենակ, մատնիշների հետ անհամապատելիա, շատ-շատ են շատ լինել։ Եվ այթ այսօր մենք իրտի մեր աչքով տեսնում ենք։ Եվ menk հասկանում ու տեսնում ենք, որ դա պաթոհական չի։ Դա ինքնստինքյան, սենց ասած Աստիճանական զարգացումով մարդկության գույսը բացությունը, ճարություն, աստիճանաբար զարգանալով հասավ գագաթնակետին, չէ՞ այդպես չի։ Էդի դա համակարգված աշխատանքի արդյունք է։ Կատարվում է աշխարհի աշխարի մեջ համակարգված աշխատանք օրենքներով, կյանքով, ֆիլմերով, տարբեր-տարբեր միջոցներով։ Երուսում մարդիկ դարձել են դավաճան, մատնիչ։ Երեխան իր ծնողին է մատնում։ Մարդը իր հարևանին բարեկամին է մատնում։ Ու էս կամ էլ խշմտանք չի անում է։ Գիտեք, քի, որտեվ ասма օրենքն եմ կատարել։ Պետությունը օրինական եւ նորմալ քաղաքացու վարքագիցը մշակել իր օրենքով, եւ դա է օրինական եւ նորմալ քաղաքացու պատասխանատու քաղաքացու, սենցել ասում են։ Վարքագիցը համարում, երբ որ հավաճանություն ու մատնու մատնիչություն են անում։ Եվ սա սովորական է դառել։ Աղծություններ, կեղտոտություններ, համատարած աննազանդություն ը ը երեխաների ծնողներին չէ։ Երեխաների ծնողներին սپان են ծնողները երեխաներին։ Սա սարսափելի çapերի ու ժավիճակի է ասել։ Համենայնդ դեպս երկրի վրա այո 4 ժամանակներ են գալու, եւ այդ 4 ժամանակները նորից եմ ասում ինքնստինքյան շեն ձևավորում։ Այնպես չի որ Մարդը զարգացավ, զարգացավ իր հետ նաև մեղքը եւ հասցրեց դրան էվոլյուցիա էր։ Չէ, աշխատողներ կան, ծրագրողներ կան, մտածողներ կան, զորք կա, զորք։ Բանակ, որը աշխատում է մարդկությունը բացելու համար, եւ դա ղեկավարում է կենտրոնից։ Եվ դա Սուրբ Գիրքը ներկայացում է, դա ի՞նչ կենտրոննա։ Որտեղից էս բաները կատարվում։ Դա Գազանի համակարգն է իրա բղծության գինուց գրվածը սուրբ գրքում խմել տվեց երկրի ազգերին ու ժողովուրդներին ինքը բղծվեց իր ժողովրդին բղծեց հերիք չի աշխարհին թելադրում է աշխարհին ստիպում է աշխարհին խեղդելով ցենտասած ստիպում է որպիսի նրանք էլ այդ գինուց խմեն այսինքն նրանք էլ այդ կեղտոտությունների մեջ գնան նրանք էլ այդ չարություններն ու կեղտոտությունները օրենքի ուժով պետականորեն իր ժողովրդի մեջ մտցնեն էսպեսա այդպիսի ժամանակներ են ցտե գալիս եւ այդ ժամանակների մեջ են այդ ժամանակների մեջ են եւ ուրգիրքը ներկայացնում է որ երկրի վրա գործելու է գազան կոչված պետությունների համակարգը պետությունների միասնական համակարգը որին ուրգիրքը անվանում է գազան եւ նաեւ ասում է ժամանակի մեջ էլ Այս պետությունների համակարգի համատեղ աշխատանքով գործնեությամբ ճանապարհը պատրաստվում, որ ժամանակի մեջ է հայտնվի անզարթ են թակավորուղը, ղեկավարը, գազան, նույնպես գազան, երկուսին էլ Սուրգիրքը անվանում են գազան։ Որովհետև շատ հաճախ մենք որ քարթում ենք Սուրգիրքը, մեր մոտ մարտիկ կան, օրինակ տեսել ենք, որ քարթացել են, են, բայց իրանց մոտ պատավորությունը ենա որ գազան են, դա իրեն ազնավորությունն է որը նայես Սուրգիրքը ասում է abstambության, որթի անիրավության մարդ Հակակրիստոս, ներ, այդ մարդն է, այդ թակավորն է։ Չէ, այդպես չի։ Ուշադիր կարդացեք ու տեսնեք։ Սուրգիրքը եւ համակարգն է անվանում Գազան։ Այդ պետությունը ամբողջապես պետությունների միասնություն ամբողջապես միությունը, եվրոմիությունը, parzasəm։ եւ համակարգն է անվանում Գազան։ Եվ համակարքի պատրաստված թակավորին անվանում գազան համակարքի պատրաստած թակավոր, որ հատուկ 사տանայի կողմից ոնց ասած դրված անznավորությունն է, որին 사տանան կկարտանք, պիտի տա իրա բոլոր իշխանությունը, զորությունը, գա կա թակավի կահնարավորությունները իր մարտքած, որպիսի նա գործի ամբողջ ճարի ուժով եւ ճարի ծրագիրը կատարի, այսինքն ճարի ծրագիրն էլ է սկզբից հայտնի է 사տանայի ծրագիրը։ Նա ենգլից որ տiroջ դեմ հելավ եւ abstambet, Աստծո իրարարቺ դեմ հելավ abstambes, նրա նպատակը սա է, այդ abstambութիան։ Ինչ պիտի Աստված երկր پاکվի։ Ինչով եմ ես پاکas, սա է նրա ծրագիրը։ Ես պիտի Աստծո նման երկր پاکվեմ։ Նա Աստվածային երկր پاکությունը ձգտող անձ է, բայց ինքը Աստված չլնելով երբեք դրան արժանի չի ստեղծված լինելով։ Եվ դրվելու է մի անznavorություն նրա կողմից այդ համակարգը պատրաստելույա եւ դրվելույա մի թակավորի, որը հենց այդ գործն է իրականացնելու թե իրեն համար եւ իր միջոցով վիշապի համար, այսինքն սատանայի համար, երկրը պակվի։ Եվ ինչ որտեղ որ նայում նա ենք, իհարկե ես այդ համարները հիմա կկարդամ, բայց մի բան ասեմ, ձեզ սովորաբար սատանան, որ ձգտում է աստուն, աստված որպես ճանաչվի, երկրփակվի Աստծո վերաբերմունքին ու պատվին արժանանա։ Նա շատ բաներում, ասենց, ոնց որ ուզում են նմանակած լինի տիրոջը, Աստծուն։ Եվ այս հարցում էլ էլի, օրինակ, ուշադրություն դարձեք, երբ որ Քրիստոսը պիտի աշխար գար առաջի անգամ, մարդկության փրկության համար։ Տեսնում ենք Աստված Քրիստոսի գալստից առաջ մի հատուկ անznավորության մի դեսպան, մի հրեշտակ այդպես անվանում հրեշտակը դա աշտոնի բերումով ստացված անվանումն է ոչ թե կառուցվածքն է ինչ-որ ստեղծագործական չէ աշտոնի բերումով հատուկ ուղարկված անznavorություն Հովանես մկրջին չէ Հիսուսից առաջ գործել տվեց ուղարկեց ոնց որ ասած ծնվեց Հովանես մկրջի եւ սկսեց գործել ոչ թե Հիսուսի գործելը որի համար գրված էր նա ուղարկված է ինչ ծիրոց ճանապարհները ինչ անելու պատրաստելու պատրաստ արեք ծիրոս ճանապարհները։ Էսպին այնպես է աշխատանքեր տանում, որ ժողովուրդ հավաքվեր, ժողովուրդ առանցնանար, ժողովուրդ լիներ, որը արդեն պատրաստ է եւ որ երբ որ Քրիստոսը, այսինքն աշխարի փրկիչը գա, ինքը ինքը պատրաստ է կարիք ունի այդ փրկչին ինչ անելու, ընդունելու։ Հովանես Մկրտիչը այսպիսի լուրջ կարևոր առաջադրանքով էր աշխարի մեջ գործում Հիսուսից առաջ, դրա համար ինքը ամեն մարկառաներից մեծը կոչվեց։ Ես գայլասըլ չանն էլ այտենս մի բան է անում։ Մի համակարգ կստեղծում։ Ուշադիր լայեք, այդ համակարգը ճանապարհա պատրաստում գազանի համար։ Գլոբալիզացիա իրականացնում, իշխանություն է ստանում։ Տարբեր-տարբեր գործողություններ է կատարում, ես դրա մասին կխոսեմ։ Որը պիտի, ոնց որ ասած, դրանք պիտի կատարելով ինքը այդ ժողովրդին, որի մեջ դա կատարում է, պատրաստի Սատանայի ворթուն կոպիտասա, սատանայի կողմից դրված այդ ներին, գազանին ընդունելու համար։ Երբ որ գազանը այդ ները հակաքրիստոսը կգա, պատրաստված բան պիտի լինի, ժողովուրդ պիտի լինի նրան ընդունելու, ոչ թե պիտի գա ու ինքը ինչ որ մի բաներ անի, ինքը ինչ որ բաներ կանի, բայց ինքը արդեն պատրաստի տեղնա ոմայրա գալիս։ Այդ համակարգը գազանի համակարգը, գազանի համար աշխատող այդ պետությունների միաբանությունը նախորդը աշխատանք տան որ այդ ժողովրդին այն աստիճանի հասցնի եւ որ երբ որ գա իրանց այդ թակավորը, չարթակավորը, այդ ժողովրդը պատրաստ լինի նրան ընտրելու, ընդունելու։ Այդ սուտ ասանից, ասենց ասած, գերագույն ստախոսներին, ստախոսին ընդունելու։ Ну բնական է, ասենք պատրաստում է այն բաների մեջ, որ ինչ որ նրա ըհոնցը ራስը ընթունելու համար պետքա որ ճիշտ է այդ բաները հավանի համենայն դեպս այսպես է, է ուրեմն սุհಾದիր եղեք եղ ուրգիրքը կարդալուց կա գազան որ սուրգիրքը անվանում է այդ անձին թակավորին չարթ թակավորին կա գազան որ սուրգիրքը սուրգիրքը անվանում է այդ համակարքին դա արդեն մի թակավորը չի թակավորությունների միությունը որոնք աշխատում է նույնպեսում այդ գազանի համար կարթամ այդ տեղերը տեսեք Օրինակ հայտնության 13-րդ գլխի առաջի երկու խոսքերը կարդամ, ասում է՝ «Եվ տեսած ծովից մի գազան դուրս գալիս, ինչև չորրդ խոսք ասվել ճիշտ կարդամ, այստեղ երկուսն էլ, երկու, երկու մասն էլ կա։ Եվ տեսած ծովից մի գազան դուրս գայ, որ 7-ը գլուխ ուներ եւ 10-ը եղջյուր, եւ նրա եղջյուրների վրա 10-ը թակ, եւ նրա գլուխների վրա հայութիան անուններ» Եվ այն գազանը, որ տեսա, ինձ ու նման էր, նրա ոտները արջի ոտների նման, նրա բերանը արջի բերանի նման, եւ вищаպը տվավ նրան իր զորությունը, իր աթորը եւ մեծ իշխանությունը։ Եվ տեսա նրա գլուխներից մեկը մեռնելու չափ խոցված։ Եվ նրա մահի վերքը ողչացավ, եւ բոլոր երկիրը զարմացավ այն գազանի յետևից։ Եվ երկրպակեցին այն вищаպին, որ իշխանություն տվավ այն գազանի, եւ երկրպակեցին այն գազանին, ասելով՝ ո՞վ է այս գազանի նման, կամ ո՞վ է կարող է դրա հետ պատրազմել։ Եվ ասումա՝ տրվեց մեծ-մեծ bėրան, որ խոսեց քաբանը, հայության բաներ խոսեց, իշխանություն տվեց 42 ամիս ու զածը անելու bėրանը բացեց Աստոդեմ, Աստո, աստո Սուրբեի դեմ, երկնքում բնակվողների դեմ, եւ ասումա բանարեց երկրի բոլոր ազգերը, բնակվողները երկրպակեցին նրան, բացի նրանից, որ գարի կյանքի գերքի մեջ գրված էին։ Որ մստ տեսնում եք, այստեղ երկու երկու բանն էլ կա։ Նախ ուշադություն դարձրեք։ դա Երբ որ խոսքը գնաց այդ գազանի մասին, այդ գազանը մի ամբողջություն է իր եղջուրներով, իր գլյոթի գլուխներով, եղջուրներով, 10 թագերի թագերով թակե, մի ամբողջություն է։ Հետո խոսում է, ու դրանը գազան է, չէ՞, դրա այդ ուրգիրքը։ Հետո խոսում է էդ գլուխներից մեկի մասին, որ ասում է ի՞նչ, մահացու վիրավորել եւ ողչացավ։ Դրանումն էլ ասում գազան։ Այդ այդ գլուխ գլուխին էլ է առանձին անվանում գազան։ Տեսնու՞մ եք։ Եվ ասում է գազանին տրվեց այդ մեզ-մեզ beren խոսել, հետո ասում երկր է երկրպակություն պահանջվեց, եւ այլեւ վտարբեր բաներ։ Ուրիշտեղ կարդadım, որ այդպես է, նույն ձևի նմանապես երբոր խոսում ա նույն հայտնության թղթի 17-րդ գլխի 7-ից 18 խոսքերը կարդում ենք երբ որ բացատրությունն է տալիս հայտնության բանը ասենք բացատրության բացատրությունն դարվ, դարվ, է տալվում թե ով է այդ գազանի վրա նստող Պորնիկինը որ ասեցա Բաբելոննա դա Մայրախաղակն է այդ գազանի թակավորության գազանի թակավորության Մայրախաղակն է ասին գազանը էլի համակարգ ներկայացվեց Հետո երբ որ խոսում է, բացատրում է ի՞նչ է նշանակում, որ այդ գազանը ու ունի 7-ը գլուխ, կարող է կարթալ, ես էլ կարող եմ կարթալ, բայց ժամանակի պատճառով ուղղակի ասեմ։ Գազանը 7-ը գլուխ, ասում եք գազանի 7-ը գլուխը նախ մի կողմից ներկայացնում են այն 7-ը բլուրները սարերը, որի վրա այդ Թակավորանիստ կենտրոնական մայրաքաղաքը Բաբելոն կոչվածը խորթով կառուցված է, այսինքն այդ թակավուրության կենտրոնական կե քաղաքը խորթով անվանում են Բաբելոն, եւ դա 7-ը բլուրների, 7-ը քաղաքների վրա կառուցված քաղաք է։ Այսինքն այդ քաղաքը գտնվում է 7-ը բլուրների վրա։ Եկրորդ բացատրությունը ասեց սա է։ Դրանք են 7 թակավորներն են, որը այդ թակավորությունից դուրս են գալու։ Այսինքն թակավորություն եւ թակավորներ։ եւ խոսում ա, է 7-ի մասին։ եւ ասում է այն Այս վերջի թակավորը 8-րդն է որ դրանից 1-ն է 7-ից 1-ն է եւ 안դունդից դուրս է գալու կորուստ է գնալու եւ նորից այդ թակավորին անվանում գազան. Մայի, են գազան Իմ այն 10 բաները եղջուններն են 10 թակավորություններն են որոնք 1 ժամով թակ, թակավոր են եւ իրենց կամքը միաբան կամքը կտան գազանին որտիսինա իր իրանց իヴァンչոդը իրա կամփքի իրականացնի, իր ուզածը անի։ Եվ ասում են նրանք պատերազմեն գարի հետ։ Բայց ամենայն դեպս էստեղ էլ է երևում, որ խոսքը գնում է աշ dihad ղեկ, ընդհանուր այդ բանի մասին։ Այդ 7 գլուխ, 10 եղջյուր եւ այլն, դրանք բոլորը անվանում է գազան, եւ անվանում է դրան գլուխներից մեկ, գլուխն էլ մեկից առանձնանում է դա վերջի թակավորող գլուխը, առանձնացնում է, ելի անվանում է գազան սուրգիրքը որ մսկա գազան անձ թակավոր չարթակավորը եւ գազան համակարգ որը հենց պատրաստում է եւ բարձրացնում է այս թակավորին առաջա քաշում է թակավորին եւ Դանիելի մարգարացյան միջից էլ կկարդամ 7-րդ գլուխ 23-ից 25 խոսքերը եւ այս հատվածով ցանով կփակեմ այդ բանը որ իրոք այդպես է որովհետեւ Ինչու եմ սա հատկապես ուզում շեշտադրեմ, որ կա գազան, ինչպես ասեցի, ants եւ համակարգ, որովհետեւ շատերը քարթում են, ասում են, դե հեսա, բա որ այս բաները գրածա որ գազանը արեց, ինչ որ բաներ են ասում օրինակ։ បա հուր է գազանը, դե մեզ ցույց տվեք ասեք է թակավորը ո՞վ է։ Կարող է թակավորը դեռ չի եկել, բայց գազանի համակարգը արդեն կա եւ երկար ժամանակ կա եւ ցորում է նրա համար պատրաստումը նրա տեղը, նրա գալուսնը պատրաստում։ Նրա համար պայմաններ եկ է ստեղծում։ Ոշացում դարձեք, նաև որ գա այդ գազանը, գազան քաշված թակավորը։ Նրան քիչ ժամանակա մնալու թակավորելու։ Դրանի մարկարության մեջ խոսում է 3.5 տարի, այստեղ խոսած նորակարտացի հայտության թղթում 42 ամիս, որը նույնպես, չէ՞, 3.5 տարիա, այդ այն արա լավագույն թակավորելու ժամանակահատվածը։ Անេះ չի, որ ինքը պետք է գա նոր իր համար ինչ-որ բաներ պատրաստի, իր համար աշխարհը պիտի պատրաստված լինի։ Etgazani hamakarkh hasnelua nran vor ashkhari vra ira mets azdestsyun na unenalu na ashkharakal takhavorutyun alnelu miabanutyun annelu ashkhari vra ashkharin theladrogh qarogan en ashtyana zargatsats uzoravor uzheg linelu vor qaroganaluya stipel mnatsas takhavorutyunner vor ira keqhtot pigtsorenkner antunen ira pghtsyan ginuts khmelal talu asma Այդ արկի զորավոր է լինելու։ Եվ այդ զորություն ու իշխանությունն օկտագորվում որովհետեւ ասեմ, պատրաստի, որովհետեւ գազանագա այդ 3.5 տարվա մեջ, ասենք, իր լավագույն հաջողության տարիները վայրի է, ասել ի ասը։ Դրանից հետո այն վերջ տերը նրան դատելույը։ Այսպես է։ Սուրբ Գիրքը ներկայացնում։ Եվ ես կուզեմ իշեցնեմ Դանիելի մարգարությունից 7-րդ գլուխ 23-ից 25 խոսքերը հասма չորրորդ դանելը երას տեսավ։ Երաշում 4-ը գազաններ տեսավ։ ա, գազաններ, նմաներ, գազաններ, ինձու, հովազի, ըզարուծի, սենց, գազանը, Եվ հետա քրքիր այն 3 գազանները, 1-ը այրուցի նման էր, 1-ը արչի այն 3 նախորդ գազանները։ Եվ մեկն էլ ինձու, այսինքն հովազին, ձառուցի, այսենց։ Եվ չորրորդ գազանը երբոր ներկայացրեց։ Չորրորդ գազանը այս 4-ի բանն էր մեացություններ, խառնուրդներ։ Ասա՝ բերանը առույցի, բերանի նման էր, հետո եթե կարդացինք հայտության թուղթը, աշխատություն դարձեցիք, հենց դողթեց, ասում էր՝ առույցն էր նման բերանը, ինձ ու էր նման եւ արջել նման էր յեղուններով, ոթքերով եւ այլ։ Այսինքն այս շիճը միասին, մի ոնց որ միասնական վերծրած, այդ չորրորդ կազաններ։ Ամեն իր մե իր ուժեղությունով, զորությունով, իր ճարպկությամբ ու արագաշարժությամբ ոնց որ հովազնա, օրինակ, եամա դրանք այնպիսի բան, բան, բաներ չեն է, Դեն, այդ կենթաների նմանացնել, նրանք խորուրտներ ունենի ասմիջ։ Ներկасումեն այդ համակարգի, այդ պետությունն է, պետք է այսինքն ասած տարբեր կողմերը, զորությունն է, իշխանությունը, արագաշարշությունը, հասանելիությունը եւ այլն։ Համենայն դեպս ասում է 4-րդ գազանը 23-ից եմ կարդում 7-ի 23-ից։ 4-րդ գազանը, 4-րդ թակավորությունն է լինելու, տեսակ ինչա լինելու։ Չի ասում 4-րդ թակավորն է լինելու, օրինակ։ Ինչի ասում, թակավորությունը։ Այսինքն գազանը թակավորությունն է, էսի ինչ է։ Ահա։ Երկրի վրա, որ տարբեր պիտի լինի բոլոր թակավուրությունից, եւ պիտի ուտե բոլոր երկիրը, եւ նրան պիտի ոտնահարէ եւ փշրէ։ Եվ այն 10 եղջյուրներ այն թակավուրությունից 10 թակավորներ են վերկենալու, նրանցից հետո մի ուրիշը վերկենալու է, եւ նա տարբեր է լինելու arachnids-ից, նա 3 թակավոր է կործանելու։ Եվ բարձրալի դեմ խոսքերը խոսալու, բարձրալի սուրբերին հարստահարելու է եւ խորելու է, որ ժամանակներն ու օրենքները փոխեն։ Եם նրանք պիտի նրա зерքը տրվեն, ինչե մի ժամանակ, երկու ժամանակ եւ կես ժամանակ։ Ստերել այդ 3.5 տարին, ասենք, մի ժամանակ, մի տարի այսինքն, որ նայեք սուրգերքումը տենցա ներկայացում տարին։ Երկու ժամանակ եւ կես ժամանակ։, երկու ժամանակ 1 2 եւ 3. Չղավ 3.3, եղավ 3.3, բայց պատահական էլ չի ասում 1 2.3, այդ բոլոր բաժ, բաժանումների մեջ ինչ որ հատուկ բաներ ա կատարվելու, դրաམ་եր տենց 3.3-ներ, այդ տենց 3 մասի ա բաժանումած 1, 2 եւ 3. այսպես։ Բայց ամենայն դեպս այդ տեսակ գազանը համակարգ ներկայացվեց թակավորություն եւ նրանից դուրս եկած թակավորի մասի խոսեց, որ հայտարարքում դրանը նորից ցալիսա, ի՞նչ, գազան մա գազան որ անդուն դիստուրս եք քաղ, որ ուստի պիտի գնա։ Սա իմանալով հանդերս, հա, menk նորից եմ ասում, պիտի sense չնանք այդ չհասկացողների սխալ խոսքին ուշադրություն չդարձնենք, որ ասում են դեմես ցույց տվեք, ուր է ները։ Ոուր է այդ գազանը։ Եթե դուք ասում եք գազանը օրինակ, օրինակ, համարակալումը գազանի համակարգի գործն է։ Մարդկանց համարակալումը Մենք նշանակում ենք գազանը կա որ համարակալման ուրա գազանը, սենց է, սենց է շատեր ասում։ Մարդ կարող է գազանը լիքի էլ թակավորը օրինակի համար, բայց գազանի համակարգ է իր համար այդ գործն է իրականացնում։ Որ կա պատրաստի նստի, պատրաստի ղեկավարի իշխի, լճակներ ունենա։ Եվ ես կօգնեմ ներկայացնել սուր գրքով գազանի եւ գազանին ներկայացնող sense as has gazania մը աշխատող այդ համակարգի որոշակի 4 տեսակ գործողություններ, որ հավիտենական դատաստան տանող գործողություններ են։ Ինչու եմ սա ուզում ներկայացնել, որովհետեւ մենք հեսա կկարտանք, ովքեր հաղթեցին եւ արժանի դարան, որ երբոր Քրիստոսը երկրորդ անգամ գա, արժանի դարան Քրիստոսի այդ միասին Քրիստոսի հետ միանալ եւ հավիտյան Քրիստոսի հետ ակաւոր են ովքեր Ես սուրբ իգը ներկայացում եմ դրանք նրանք էին ովքեր 4-ը հարցերում հաղթեցին 4-ը հարցը ներկայացնում Կուզեմ բերել բեր լավ էt համարը հենց կարդամ հետո գազանե 4 տեսակ գործողությունների մասին կարճ համարոտ խոսամ, դեպի դրան կարելի է երկար խոսալ, բայց ես համարոտ ժամանակի արմով խոսամ։ Հայտնիցան 15-ի 1-ի ծուցնեմ ձեզ համար քարթուն։ Ասմա 1-ի ծութը, լա, այդքան երկար չեմ քարթա։ Բերեք 1-ի ծութը չքարթամ, քարթամ առաջի երկրորդը։ Դուքը քարթակ 1-ի ծութը, որ շարնակումա թե այդ, ասենք փրկվասները, Քրիստոսի գալստո փրկվասները եւ երկինք մտածները, Աստուած առաջին կանգնածները, ինչեր են անում։ Ասմա Մովսեսի երկնային երկում եր, եր, եւ հետո Աստված ինք դատաստաններ դրանից հետո արեց երկրի վրա։ Ասա եւ տեսա մեկ ուրիշ մեծ եւ զարմանալի նշան երկնքում։ Ուշադրեղեք, որտեղ տեսավ Հովանեսը։ Աստված նրան ցույց տվեց մեծ եւ զարմանալի նշան արդեն երկնքում, երկրի վրա չէ, երկնքում,ինչև այդ ինքը պատմեր երկրի վրա եղած բաների մասին, ինչը կատարվելու երկրի վրա 13-14-ում գազանի հետ կավված։ Երկնքում 7# որ վերջին 7 պատահներն ունեին, որտեղ Աստուծո باركությունը, باركությունը նրանցով կատարվեցավ։ Այնքան երկնքում տեսա 7# Ձերքերին 7-ը աստու պատուհաններ ուրիշտեղ ասում է 7-ը ոսկե զկավարակն է շառնակության մեջ, որ երբ որ նետում էին երկրին հարվածներ էր գալիս, պատիժներ էր գալիս, 7-ը պատիժ։ Եվ ասում է դրանով աստու բարգություն ներ բարգությունը կատարվեց ավերշնական, ոնց որ ամբողջական դարավ։ Եվ ասում է եւ տեսա իբրև ապակեղեն ծով կրակով խառնված եւ նրանց որ հախտում են գազանին նրա պատկերին, նրա դրոշմին եւ նրա անունի թվին, որ կանգնած են ապագայեն ծովի վրա եւ աստու քնարներ ունեն եւ ասումա Մովսեսի երկն են երկում։ Ահա ովքեր փրկվեցին, ասենց ասեմ, կամ ովքեր Քրի, Քրիստոսի գալուստով վերծրվել էին Քրիստոսի մոտ, Քրիստոսի հետ ապագայեն ծովի, ծովի վրա կանգնեցին։ Ապագայեն ծովն կանգնեց, ել ես ձեզ ասեմ, Սուրգիրք որ կարտա կտեսնեք։ Սրա մասին տերը ասում է, դա երկնքում Աստոգահի առաջ եղած, այսպես ասած, բանն էր, որ ասում ներկასնա որպես ապակերենцо, որ պիսի ձեր համար պարզ լինի, դա գրված է հայտնության 4-րդ գլխու գլուխ 2-ից 6 խոսքերում, որ դա երկինքն էր, Աստոգահի առաջ էր։ Կարդամ ձեզ, ասա Մարկոսը, ասում է, որ դա պարզ լինի, որ ասում ապակերենцо, մեկը կաղա մտածի, մեկ ուրիշտեղ է դա արդեն։ Չէ, հենց երկնքում Աստուգահի առաջն էր ասմայ է շուտով հոգում է եւ այ եւ ահա մի աթոր կար երկընքում եւ աթորի վրա մեկը նստած եւ նստողը հասpis արդյոն քարի երևույթին նման էր եւ հետո շարունակության մեջ վեցում ասմա եւ աթորի առաջին ապակյա ծով կար ակնավուն նման տեսնում եք ապակեղեն ապակյա ծով որտեղ էր աթորի առաջին էր երկընքում էր այս մարտիկ որ կանգնել է այս հաղթողները որ ներկայացնում ասո աթորի առաջին կանգնած մարտիկ էին Քրիստոսը 14-ում ասում ասма իր գերան հուն բանը կցեց եւ հնձեց այսինքն երկրից վերցրեց իր հունցը իր բաժինը հետո նաեւ գրվածա որ նաեւ ըստ բարգության հնձանի մեջ մնացածներին կցեց եւ կող կրտվեց եւ արյունը ելավ ես կամ եթե դատաստանն է այն առաջին հունձը որ կցեց այդ իրաններին վերծրեց երկրորդ որ ասում եք խաղողը խաղի կցի այդ հնձանի մեջ որ քարտակ 14-րդ գլուխը դա արդեն դատաստանն է աշխարհի վրա համենայնդես essi այն առաջինից այսինքն երբ որ դեր իրա բաժինն է ինչ որ իրա բաժիններ վերծրեց ովքեր էին դրանք ասում են սրանք հաղթողներ էին այդ պայքարի մեջ հաղթողներ էին Եվ չորսը բանը ասում, ուշադրի եղեք, նրանք ինչ ունեն հախտը, ինչերին են հախտը։ Այդ ապակերեն ծովի գրակով խառնված ապակերեն ծովի վրա կանգնողները, ասո գահի առաջին կանգնողները։ Ասում է, նրանց, որ հախտում են գազանին, 1, երկրորդը գազանի պատկերին, 2, երրորդը գազանի նրա դրոշմին, գազանի դրոշմին, կնիկին գերդրոշմին։ Եվ չորրորդը նրա անունի թվին կանգնած են ապակերեն ծոմի վրա նրա անունի թվին չորսը բան այսպես սրանք են հաղթողները եւ սրանք արժանացան այդ ապակերեն ծոմի վրա Աստուծо առաջին գահի առաջին կանգնել հիմա ինչ կատարվեց եւ որոնք են այդ բաները որոնցում իրենք հաղթեցին ուրեմն դրա համար պիտի նայեն գազանի горцоղությունները Ղազանը 4-ը կարևոր surgirk ներկայացմամբ 4 կարևոր գործողություններ իրականացրեց։ Գործներություն, Ղազանը եւ իր համակարգը, ավելի շուտ էսպես ասեմ, իրան աջակցողները, որոնք, որոնց դեպքում, որոնցում եթե մարտը տեղի կտա, խոնարվի, հնազանդվի, հոժարվի, համաձայնվի, կոտրվի, լսի, այդ դեպքումն է կորածը։ Նախտողչի հերթով գանք առաջինը մենք կնորնիք չառաջ հայացան 13-ի 4-ից 7-ում ասումա եւ երկրպակեցին այն վիշապին, որ իշխանություն տրավ այն գազանին եւ երկրպակեցին գազանին ասելով ասելով էս գազանի նման եւ շարունակության մեջ 8-ում ասումա եւ երկրպակեցին նրա վրա նրան երկրի վրա բոլոր բնակավայրերը, որոնց անունները գրված չեն գարի կյանքի գրքում այսինքն երկրպակության հարսն ա դրվել բիտի ստիպի որ այո մարդիկ ինչ անեն երկրպակ են իրեն խոնարվում են կոտրվում իր առաջին հնազանդվում են իր ուզածներն անեն համաձայնվում են իր հետ եւ նմանապես նույն ձեւի ասում 11-ից 13-ում ստեղ արդեն խոսում եմ մի երկրորդ գազանի մասին եւս, որը երկու եղջյուր ուներ, նա էր աշխատում այդ գազանի համար, որ նա աստ որպես աստված ընդունվի երկր եւ երկրպագվի, ասում է, եւ տեսա մեկ ուրիշ գազան դուրս գալիս երկրից եւ երկու եղջյուրներ գարի նման, բայց խոսում էր վիշապի նման։ Եվ այն առաջին գազանի բոլոր իշխանությունը բանեցնում էր նրա առաջին, եւ այնպես էր անով որ երկիրը եւ նրա վրա բնակվողները երկրպակեն այն առաջին գազանին, որ մահի վերքը ողչացել էր։ Եվ մեծ մեծ նշաններ արան որ երկնքից կրակ էր վայրբերել տալիս երկրի վրա մարդկանց առաջին։ դե Տեսնու՞մ եք նշաններ զորություններ էլ գործում որ մարդկանց համոզի որ Աստված է նա եւ որպես Աստուած պատիվ տան։ Եվ ովքեր որ համաձայնվեցին, հոժարվեցին, մոլորվեցին, նրանք պիտի նրանք հաղթողների ծծակից դուրս եկան, հաղթող չեն։ Նրանք պարտվեցին Ղազանին, երկրը փակեցին։ Այսինքն ոմագի էսպես բարտվեցին, երկրը փակեցին Ղազանին։ Մյուս գործ, ասենք, մահաբեր, ասած, դատաստան տանող գործ ներությունը որ ծավալվեց եւ ստիպել տրվեց աշխարհի բարտքան ժողովրդներին, սա էր որ պիտի էսպեսստեղ կարդացինք։ Նրան պատկերին նրանք հախտեցին, չէ։ Այսինքն տեսնում ենք ուրգիկի ներկայացումը, որ էսպիսի բան հայտնության 13-ի, 14-ի, 15-ում, ասում է և մոլորեսնում էր երկրի վրա բնակողներին այն նշանները, որ տրվում էր նրա зерքը, որ գործը գազանի առաջին ասելով երկրի բնակողներին, որ պատկերը շինեն այն գազանին, որ սիրի վերկուներ եւ ապրեց, եւ տրվեցավ նրան, որ հոգիտա գազանի պատկերին, որ պատկերը խոսի էլ, անի էլ, որ նրանք որ չերկրպակեն գազանի պատկերին, սպանվեն։ Մարտիկ էլ կան, որ գազանի պատկերին երկրպակեցին, ասում է։ Այս արցումը պիտի հախտեն։ Եդուրը ասում է, պատկեր ստեղծեց եւ հոգի տվեց, որ խոսի էլ, գործի էլ, անի էլ։ Ես ստիպում եմ որ այդ պատկերին, այդ խոսող, գործող, շարժվող պատկերը, ասենք ասած, կենթանություն ունեցող ոնց որ պատկեր, բայց ոնց որ կենթանի լինի։ Քայլի, խոսի, անի եր, է, ես, ամ, է, եւ այլն։ Ասում է, ով չերկրպակես, նրան սպանաներ anamh։ Ստիպում էր եւ սpanել էր, <table> եթե չէին երկրպակում։ ըհը Եարքե այդ պատկերի նման մեջ նաև սայլը մտնում ժողովուրդ ջան։ Սուրգիրքը ներկայացնումა որ ամենուր аվերացի պղծություն պետք է դրվի։ Նայեք, Դա ուշացություն դարձեք, ասես մեծ զուգահեռներն նայենք։ Եթե որ ասում ենք աստծո պատկեր, մարդը ստեղծվեց աստծո պատկերով, չէ՞, կամ էլ մար, մարդու համար էդ աստու պատկերով ստեղծելու մեջ մարդը պետք է գնալով ինչ անի, աճի եւ գնալով ինչ անի, ամբողջությամբ այդ պատկերը, աստու պատկերը արտացոլի։ Սա աստծո ծրագիրն է, սա աստծո գլխավոր ծրագիրն է մարդկության համար, որ մարդիկ նեն Քրիստոսի նման կամ իր ուրիշ խոսքով աստծո պատկերով։ Աստծո պատկերը աստծո բարոյական կերպարն է։ Այդպես չի, ես բացատրել եմ ես վերջի քարոզների մեջ էլ եմ ասել, շատ են խոսացել։ Այսինքն նրա էությունը, նրա բնութագիրը նա իշպէս սրտի, խորութների, միտումների, ցանկությունների տեղնա, տերա, ինչը հավանում, ինչնա մերժում, դա Աստու պատկերն է։ Բարոյական նկարագիրը։ Հավատացեք, Սատանան էս հարցումը նպատակա դրել, որպիսի ընթորինակի ինչ որտեղ Աստուն, այսինքն իր նպատակի մեջ էր սա կա, մարդկության մեջ իր պատկերը հաստատ։ Եթե Աստված որոշել է իր падկերը մարդկության մեջ լինի, ինքնալ որոշել է իր падկերը դնի մարդկության մեջ։ Եվ այդ падկերը, գիտեք, Սատանայի падկերը, առիթ եղեի ես խոսացել եմ սրանասին, բայց պետք է հիշեմ, պղծող, իղծ падկերա, ըnd փորուն գիտեք ինչ աշճան իղծ ու ավիրված падկերա, որ վերականգնվել չկա։ Վերականգնվել, այսինքն, այդ պղծությունից սրբվել, մաքրվել Սատանային չկա նախորդը վերշնական կատարյալ 100%-ով ճարության մեջ է, այտեղից դուրս գալ չունի։ Ամեն տեսակ թղցությունների մեջ է, իր պատկերն ու նկարագիրը բարոյական կերպարը էտա։ Դա յան ճար, խղճի մի կտոր կաթին էլ չունի, sense ասած մի կաթը խղճել չունի։ Եվ այսպես՝ պիղծ ամեն կողմանի պիղծ անորեն ու անիրավ։ Այսպիսի պատկերը Այդ պատկերը ուզում ե້າ ինքը դնի ժողովրդի մեջ, երկրի ժողովուրդների մեջ։ Եվ այդ համակարգը աշխատում է դրա համար։ Այսօր որ այս միասերականության բացծություններն են զորանում, սուտ ազատություններն են զորանում, ազգնիչության դավաճանության, ընտանիքներն են քայքայվու մի փթե երախո իրավունք, ընտանիքի իրավունք, կնոջ իրավունք եւ տարբեր ուրիշ տեսակ բացծություններս զորացել են ու դրանք նայում ես գովաբանվում են բարձացվում են օրինակեն դարձրե պատուցում են ազգերին ու ժողովուրդներին մարդիկ նորմալ ղրքեր են նակ, օրինակ օրինա գրողները գրել որտեղ նորմալ բարյոական արժեքներ են ներկայացրել ու ասեն ասած գովազդել որ կարդացողը այդ բարյոական արժեքով դաստիراك դառնա նորմալ մարդ բայց իմիկվա գերողներումն են բարձրացնում, ով կեղտոտություն, պղծություն, չարություն, կեղտոտություններով լծրել է իր գրվածներով, դրանց բարձրացել դա դա են դարձել նոբելյան մրցանակների դափնեկիր, փողեր են տվել, օրինակ ու էտալոն են սարկեմնացնել, ասում են իրաց նմանվեք, իրաց նման գրեք, իրաց նման վարվեք։ Ժողովրդներ մատուցում են քարթացեք սա այս չափանիշներով դաս ցիրակեք ձեր երեխան կամ դաս ցիրակեք։ Այսինքն այդ ավիրող բղծությունը սատանայի բնութագիրն է, բնույթն է, պատկերն է, զորացվում տարբեր կողմանից։ Տեր ասաց մշտընջենական զոհը կվերցվի, ի՞նչ ավերացի բղծությունը կդրվի։ Ընդ որում ասաց ավերացի բղծություն կդրվի այն տեղերում, որտեղ արժան չէ։ Այսինքն այդ բղծության աշճանը ի՞նչ աշճանն է։ Մեկ օրինակի համար որ իր ծնողին է դավաճանում, ասում են՝ այ կեղտոտ, չէ՞ ժողովուրդը։ Այդ դավաճանես, դավաճանես քո ծնողին էլ դավաճանես, որ քո վրա ասես ամակ ունի, չարչարվի, աշխատելա, մեծացրելա, ասես դողացելա քո վրա, քո ցավին ու քո հիվանդության ժամանակ նեղությունը քաշել ու դու դավաճանես։ Դրա մասը ասում, այնտեղում կանգնած չէ որ արժան չէ։ Դավաճաններ կլինեն, բայց այտեղ էլ դավաճանությունն է, այսինքն եսի արդեն կատարյալ բղծությունն հասկանում եք։ Էսի ավերող բղծությունն է։ Սեպարտյուններ են որից վերականգներ կա մարդը եթե հոժարվի եւ գնա դրա մեջ չի կարողանա վերականգնել ոնց որ սատանան չի վերականգնում իր չարությունից երբեք չի ապաշխարում եւ դևերը չեն ապաշխարում չնայած դողում են Աստոց գրվածը Հակոբոսն ասում եւ չեն ապաշխարում բայց իրենց բղծությունն ու չարությունը այն աճան կատարյալը որ իրանք չեն կար ապաշխարին են կատարյալ են ընդրել չարությունը կեղտոտությունը նմնականպես մարդկանց մեջ կատարյալ է դառնում այդ կեղտոտությունները, իրան նմանա սարկում, իրա, իրա պատկերով։ Պողոսը որ գրում էր վերջի ժամանակներ մարտիք sense sense կներ, սատանայի պատկերն է ներկայացնում հիմնական։ Որ մարդկանց մեջ կա, կարտա ցոլվի։ Նրանք տեղ կտան, նրանք օժողեն, իսկ նրանց այդ աշխատումը հատուկ ոնց որ ասած համակարգ, որ նրանք դառնան այդ դիսին։ Ովքեր էս ավիրող բղծությունների այդ հոժարվեցին Նրանք երկրպակեցին գազանի պատկերը, լավ իմանցեք։ Գազանը ունի այդ պիղս պատկերը, ուզումա որ մարդը համաձայնվի այդ պիղս պատկերի հետ։ Պարտադիր չի անգամ դու այդ ընդունես այդ պիղս պատկերը, հասկանում եք։ Այսօր գիտեք ինչա կատարում եկեղեցներում շատ տեղերում։ Երբ որ իրանք խոսում են միասերականության մասին, անգամ ցենց ասած հագիստ են խոսում միասերական հովիվների եւ arachnortների մասին։ Գիտեք սա ինչի աշնակում։ Գազանի ավերող պղծության այդ հոժարեն կարող ինքը միասերական չի, բայց իրամար հանգիստ բանը, սովորական բանը, դանդատապարտելի բան է xsi։ Այդ տիխ սպատկերն ու նկարագիրը սովորական է, մարտկայինն ու նորմալ է դառել։ Կդատվի հո, այդ այս անznավորությունը, հոգեոր կոչված այսպես։ Եթե ինքը հանգիստ է անտնում այդ բանը, չեմ ասում գնացեք ու եսիմ ինչեր արեք, չէ, բայց կոնտրուցիոն է ունեցի։ Քոկորակությունը ունեցի մի հոժարվեք քիչ ծոտության հետ այս նշանակում հախտել դու մի արա մի ել հոժարվի երբեք մի հոժարվի այսօր մարտիկան նեղության գնով չեն օժարվում դրան մարտը պատմում էր անգլիայից զույգեր էին քին եւ տղամարդ պատմեմ որ ուզում են երեքաworth է գրեն այդ կառույցը սոցիալական կառույցը որ այդ դրանով զբաղված է իրանց մի հատ հարցաշար է տալիս ուզում է տեսնա այս մարտիկ որպես ծնողներ մեծ բրիտանիա ու մանգլիա այս մարդիկ որպես ծնողներ պատրաստ են ծնող լինելու երեխու համար որ ուզում են worth-ը գրեն եւ հարցաշարի մեջ կա անպայման կա այդ փիղս կեղտոտ հարցը դրանից մեկ էսա ինչ կխոսես քո երեխուի ինչպես կբացատրես ինչպես կներկասես այդ հարցը միասերականության մասին օրինակ ինքնալ իրանք էլ քրիստոնյա զույգ են գերում են որ կկներկեացնեն որ դա չարությունն է աստծո դեմ եւ այլն այսենց ճիշտ չի Ես դե դու գարսա ատկած քանի անգամ հրաժա բան են անում չ, չեն բանանում ասենք դաբրո տալիս որ պիսի երեխա որթե գրեն ինչու որտե դուք էս հարցով պատրաստ չեք ծնող լինելու մարդիկ հոժարված են առանց երեխա մնալ բան բայց չեն ուժարում դրա հետ սրանք հախտող մարդիկ են բայց շատերը համազայն են սովորական ժողովը ինքը չի անում բայց հոժարված ու համազայն է այդ երևույթին բայց ինչ անենք հայաստանում էլ արդեն սկսեցին համազավես զարմանում ես բախտորները եկան, խոսեցին, մարդիկ համաձայնվեցին հետները, որ ասում ես ասեմ՝ բայց ի՞նչ անենք, դրանք էլ են մարդ, հա մարդ են, են ով ասի, մարդ չեն։ Ոչ մեկ չի ասում տանգիտակ գցեք դրան։ Մարդ են, բայց թող իրանք չմտնեն մեր տները, ստիպել տան մեր երեխան իր սենց ասած իր արածը բարոյական ու ճիշտ համարի։ Ան բարոյական է։ կլ կներ, կլ կներ, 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 թե հիվանդա, թե ամբարիականա, թե սենց ասած, պղծվածա, أտենցա, ինքը գիտի Իրաքյանքը, ինքը գիտի իր Աստված, Աստույթը ոնց Աստված գիտի ոնց իր այդ քվարի, բայց իմ իմ ես չեմ դրա այդ համազան չեմ, հոժար չեմ, բայց շատերը ասում են, թե դե ի՞նչ, սենց, ոնց, սենց համազանվում ու հոժարվում են Հայաստանում էլ։ Համայնած ավերացի պղծություն բոլոր տեղերում, ընտանիքի մեջ, հասարակության մեջ, պետության մեջ, ամեն շերտերում, ամեն հարցում, կրոնի մեջ, հավատքի մեջ Եկեղեցիների մեջ սրփարանում մշտընջնական զոհանելուց հետո նաև սրփարանումը գդերվի ասում է ավերածի բացությունը, որտեղ մշտընջնական զոհը, որ Քրիստոսի, Քրիստոսն է, Քրիստոսը Քրիստոսն է, որ ավետարանով է, է ներկայացված ճշմարիտ, ասենք, վկայությունը, արքինում այդ կեղտոտությունները եկեղեցի մտնի, բայց կմտնեն եկեղեցները, որտերից մշտընջնական զոհը դուրս կգա, ավետարանըլ հերինակություն չի ունենա։ Ահա դες Գազանի պատկերին երկրպակողներ։ Բայց ովքեր չեն հայ ժարվի, չեն ամաձայինվի, նրանք հախտողներ են։ Հաջորդը, եթե աշխատություն դարձիկ ասած, խոսես նրա մասին, որ պիտի համารակալում լինի։ Գազանի անունի համարին հախտեցին։ Հենց այդպես կարդացինք։ Գազանի անունի համարին։ Այսինքն Գազանի անունի հետ կապված համար կա որ գրվածը 666 հեսա կկարդանք դրա մասին ասում այսինքն կատարելու է այս համակարգը իրականացնելու է գազանի համակարգը սենց ասած համարակալում մարթու համարակալում մարթուն անհատական համար է տալիս համար որը ոչ թե փաստաթղթի համարն է օրինակ ապասպորտի համարը փաստաթղթինն է դա իմս չէ որով է տեղեկանքի համար է այդ այդ բլանկի է տեղեկանքի համարն է դա իմը չի բայց մարդու անձնական համարանիշը որ դրվում է դա դառնում է մարդուն որովհետև դրանք բոլորը ձևավորում են կոդավորում են մարդու անձնական տվյալներով կենսաբանական կենսաչափական տվյալներ եւ պիտի սա իրականացնի եւ այդտեղ պիտի խսքիр համարը 666 է բայց մենակ հարցը դա 666 է դա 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 իր համակարգի այդ համակարգի դրած ոնց որ ասած մի հնազանդելու կամ ասենց այսպես ասած ընդգրկելու իր մեջ իրեն հնազանդության մեջ ընդգրկելու մի ձև է համառակալումը որով ինքը իր ձեռքն է վերցնում մարդու ռեկովարումը մարդու կյանքի արժերը առած դրա չես կարող չունենաս այս բանը չես կարող չունենաս այն բանը չես կարող պիտի ունենաս անպայման եւ պիտի լսես ու ոնցոր ասած ռեկովարվես հնազանդվես ինչ որ կասեմ կանես մարդու համար գազանի նրա անուննի գազանի անուննի համարը աշադիջ եղե գազանի անուննի համարը բայց նաև ասած գազանի անունի դր, դրոշմը չէ գազանի դրոշմը դրոշմը չէ ասած էսպես ասած այսինքն այսօր այսինք, շատերը անունի համարից չեն վախենում հենց հավատացյալ կոչվածներ ասելով թե դա դերենի չի Այդի դեռ չի եկել։ Այ ուրիշ բանա, որ քիպավորվեն։ Այսօր շատ շատ սուտի, ես ասեմ, չար, սատանայկումից բռնված առաջնորդներ լսել եմ իրենց խարոզներին։ Ժողովրդին պատրաստում են անգամ այդ դրոշը ընդունելու։ Էս անգամ մի հատ ուրիշ ծտով ասելով թե իբր թե երբոր գազանը գա, աստոր ժողովրդը երկրի վրից արդեն վերծված է լինելու։ Աստոր ժողովրդը գազանից եթե եկերեցին չի հանդիպելու։ Սուտ են խոսում։ Կարդացեք Եփես 2-րդ հոգեկցի 3-րդ գլուխ եւ շատ ուրիշ տեղեր կտեսնեք որ պիտի հերթականությանը այն դեթ թվարկվում է այդ հերթականության մեջ πάρχ զերոմա ինչպես Հիսուսը գի գալը բտի գազանը լինի գազանի գազանի ժամանակել եկեղեցին պիտի լինի եկ իսսը պիտի գայի կերեցին վերցնի գազաններ բանանի իր հոգի բերանի շնչով էլ տես ասում Համենայն այնտեղ էլ էդպես խափում են ասում են անունի հաթիվը այդքա մեական չի համարակալում է այդքան մեական չի ոնց է ական չի ասում ով որ հախտեց գազանի անունի թվին այդ թիվը եթե վերցրեցիր կարևոր ուշադրի եղեք այդ թիվը չիպի վրա կլինի թե մի հատ թղթի կտորի վրա գրված կլի, կլինի թե սոցիալական քարտով կներկայանա թե նույնականացման քարտով կլինի թե ըստպորտիտի մեջ նույնականացման ասենք ե, անձնական համար համարի մեջ գերված կլի կարևոր չի ոնց կգի կարևորը դու այդ համարը ընդունեցիր թե չէ հոժարվեցիր դրա հետ թե չէ ովքեր ապակյա ծովի վրա աստոաթորի առաջին կանգնած պիտի լինեն ովքեր այդ համարը չեն ընդունել հենց համարը չեն ընդունել սուրգիրքն է ասում ես չեմ ասում ես ինձ անից բան չեմ հորինում ովքեր ընդունեցին չեն լինելու այդ հաղթողների մեջ Հիմա ողակեն ժամանակներն են, ժողովուրդ ջան, որ հնարավորություն կա, ժամանակ կա, Աստված դուրը ած թողել, ոնց որ բաց դուրը դերևս դրել, դերևս դուրը դուրը չի փակվել, որ մարդը կարա տանի ու հանձնի ասի, "Չեմ ուզում": Չեմ ուզում։ Հետո գուզգուց է ասի, "Ես չեմ ուզում", ասեն քեզ ո՞վ է, "Հա, հարցնում ուզում ես, թե՞ չես ուզում", ինչե՞մ է մա համաձայվել ես վերջից հետ գնաց։ Սա ինձ հետո էլ մենք մեր ուզածը կանենք։ Այսինքն թղթի վրա գրած համարը, сант հետո գուցե քաբան դարցնենք, չիպ դարցնենք ու մարմնի մեջ դնենք, որ ավելի հեշտ լինի ռեկավարելը, ասենց ասած հսկելը եւ թելադրելը։ Որմովս տեսնում ենք, որ էսա կատարում եւ դա գրված է Սուրբ գրքում Հայտնության 13-ի 17-ում։ Եվ ոչ ոք չէր կարող գնել կամ ծախել, բացի նրանից, որ գազանի դրոշմը կամ նրա անունը, կամ նրա անուն անունի համարը ուներ։ Կամ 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 Այստեղ է իմ ասացությունը, որը միթ քունի թող գազանի թիվը համրէ, որ մարտի թիվ է եւ նրա թիվը 666 է։ Ամենց գազանը համարակալում է, ստիպում է որ համարակալումը ընդունեն մարտիկ եւ նաեւ դրա հետ կավ, կ, կ, կ կափած սահմանափակումներ դնու, է դնում, որpիսի եթե չընդունեն այդ սահմանափակումների մեջ ընկնեն եւ դժվարանան հաշկանք։ եւ երրորդ վերջինը չորրորդը, որ ասաց հախտեցին գազանի անունի տվին եւ գազանի դրոշմին դրոշ։ Այդի ուշացը դասեք։ Դրոշը, որ ասում ա ձերքում, այս ձերքում պիտի դնել տա եւ ճակատում, չէ՞։ Ստիպել պիտի տա, որ դնեն։ Հա։ ԸնթForegroundColor բոլորին է սա կկարդանք։ Այդի արդեն ահ համարի, ոնց որ ասած, մի բանի համարի, այսպես ասեմ, գործը, գործնայության գործ մի առավել բարձր փուլ է կամ նրա օկտագորսման մի առավել բարձր փուլ է երբ որ այդ նույն համարը որ մարտա համարակալվել է թղթի վրից տեղափոխվում է գուցե օրինակ չիպի մեջ ինչպես ասում են ինչ որ խոսում այլ ոնիմա դարանակորությունը կա եւ այդ չիպը դրվում է մարտու մարմնի մեջ եւ այդ համարով մարտա այդ չիպով ղեկավարվում է եւ առաջնորդվում է այդ համակարգի կողմից բայց հիմա պարտադիր չի ի՞նչ կարգի է համարակալվում բան ղեկավարում հարց ամբողջ սա է Այդ համարը գազանի համարն է 666 կա դրա մեջ։ Այդ համարով գազանի համակարգի մաս ես դու դառնում։ Հնազանդություն ցտես ցալիս։ Եթե համարը ընդունեցիր, ունիմես դու այդ հնազանդությունն ես ընդունել, ասենց ասեմ։ Ուղակի ճիպով այդ աչ զերկում ու ճակատում դնելը ավելի բարձր կարգի ոնց որ ասած ղեկավարման, տիրապետելու, իշխելու, թելադրելու միջոց հատա դառնում այդ համարով մարդը եւ գրված է դա հայտնության 13-ից 16-ից 18-ը ասում է եւ ստիպում են ամենի փոքրերին եւ մեծերին հարուստներին եւ աղքատներին ազատներին եւ ծառաներին որ նրանց դրոշ մտա նրանց աչ զերքում կամ նրանց ճակատում որ ոչ ոք չկարողնա ծախել կամ գնել բացի նրանից որ գազանից դրոշը կամ նրա անունը կամ նրա անունի համարը չունենան ուրեմն սա այս գործողություներին հաղթողները նորից պիտի ձեզ համար Կարդամ ժողովուրդ ջան եւ մեկ համարել կկարդամ, բայց եւ կավարտեմ։ Հայցան 15-ում նորից եմ կարդում մեկի 1-2 խոսքերը։ Եվ Տեսա մեկ ուրիշ մեծ եւ զարմանալի նշան երկնքում։ 7 հրեշտակներ, որ վերջի 7 պատահածներն ունեն, որովհետեւ Աստծո باركությունը նրանով կատարվեցավ։ Եվ Տեսա իբրև ապակեղեն ծով կրակով խառնված Եվ նրանց, որ հախտում են, ուրեմն ես տեսամ նրանց, որ հախտում են, տեսեք, գազանին, նրա պատկերին, նրա դրոշմին, նրա անունի թվին, որ կանգնած են ապակերեն ծովի վրա եւ աստծո քնարներն ունեն եւ երկում են աստծո цаրայի Մովսեսի երկը, գարի երկը ասելով եւ ներկայացնում է։ Ուրեմն սրանք են հախտողները։ Դե հիմա դու նայ ով մարդ, որ լսում եսին, ես ինձ, ով աստծո ստեղծած մարդ։ Գուցե սրանցից արդեն ինչ-որ հարցերում կապ արտվելես ու դեր հնարավորություն կա քո part-ը ու հախտության փոխել։ Ուշադիր եղի։ Կան հնարավորություն կա ապաշխարի։ Հետո գուցե հնարավորություն չլինի։ Եվ գրված է հայտության թղթում նորից պիտի հիշեցնեմ մի համար դա ասեցի որ քիշեսնեմ եւ դրանով կավարտեմ։ Ասում է սրանք պատերազմ կանեն գարի հետ, էդի ները իր այդ այդան աջակցող զորաստնող ասենց ասած թակավորներով մի ապանված եւ գառը կհախտե նրանց որովհետեւ տերերի տերն է եւ թակավորների թակավուր եւ նրանք որ նրա հետ են կոչված ընտրված եւ հավատարիմ են բավական չի որ մենակ աստված քեզ կանչելա բավական չի որ դու ընտրել ես քրիստոսին եւ ընտրված ես դարել աստծո կողմից ընտրված մարդ antz այն նայ վ պիտի այս բոլոր փորձությունների մեջ դու մնաս ինչ Աստուծո հավատարիմ պիտի հartifactIdես ինչեւ վերջ չartifactIdես որբիսի արժանանաս ապագերեն ծովի վրա կանգնելու որպես Աստուծո համ առանձնացված Քրիստոսի համ առանձնացած յոգորտ Աստուծո գահը առաջ եւ թակավորես Քրիստոսի այդ 1000 տարի որումս Աստված թող մեզ զորchnի Տերը զորացնի մեզ որ մենք հավատարիմ լինենք մինչև վերջ եւ առժանանանք հաղթողի կոչմանը շատ տեղերում է Տեր ասում ով որ հաղթ է նրան այս կանեմ այս կտամ այս բանը կլինի նրան այո ով որ հաղթ է վերշնականապես հաղթի մնա իր հաստատ ընտրության մեջ Քրիստոսի հավատքի Քրիստոսին նազանդության մեջ ոչ թե ներին ահա ոքյանիկ